Դրան։ Շատ լավ, շնորհակալություն, մենք գրավոր մուտք կանենք։ Շնորհակալություն, բարձր դատարան, ես բացատրությամբ կանդրադառնամ նաև այն դատավարական փաստերին, որոնք իմ կարծիքով կարող են ազդեցություն ունենալ սույն գործի վրա։ Նախ եւ առաջ պետք է տեղեկացնեմ, որ Սահմանադրական դատարանի դատավորների հարց ու պատասխանից, ինչպես նաև մեր կողմից արձանագրված որոշ փաստերից մեզ մոտ անհանգստություն առաջացավ այն առումով, որ սույն գործը պատշաճ նախապատրաստված չէ դատաքննության։ Մասնավորապես, Սահմանադրական դատարանի մասին օրենքի 39 հոդվածի 2-րդ մասը հստակ սահմանում է, որ դիմումների եւ գործը դատաքննության նախապատրաստելու համար ժամանակ ձեռք բերված փաստաթղթերի պատճենները կողմերին են ուղարկվում նիստից առնվազն 5 օր առաջ եւ նաեւ դատավորներին են ուղարկվում։ Այս առումով պետք է տեղեկացնեմ, որ առ այսօր Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը չի ստացել մյուս 3 դիմողների դիմումները, մեկ գործի շրջանակում է քննարկվում, մենք չունենք այդ դիմումները։ Նիստից 1 օր առաջ մեզ տրամադրվել են Կենտրոնական ընտրական հանձնաժողովի 692 թերթից բաղկացած փաստաթղթերը եւ 3-րդ անձի 54 թերթից բաղկացած դիրքորոշումը։ Առ այսօր Զարթոնքը չի ստացել Կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիրքորոշումը։ Սա ուղղակի իգիտություն Սահմանադրական դատարանին։ Պարոն Զորաբյան, դուք ասացիք մյուս դիմողների դիմումները չեք ստացել։ Այո, բարձր դատան մենք չենք ստացել։ Ճիշտ ենք ասում։ Երկրորդ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիրքորոշումը, չգիտեմ նման դիրքորոշում ներկայացվել է թե ոչ, մենք չենք ստացել։ Շնորհակալ Պարոն Դինանյան, եթե կարելի է այս մասով ուղղակի Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր դիրքորոշումը կարող է ներկայացնել, կարող է չներկայացնել, քանի որ բանավոր ընթացակարգով է, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացրել է այն փաստաթղթերը, որը Սահմանադրական դատարանը պահանջել, իսկ դիրքորոշումը նա կարող է այստեղ հնչեցնել բանավոր դատաքննության ընթացքում։ Բարձր դատարան, ես քանի որ չգիտեի ներկայացրել թե ոչ, ես արձանագրում եմ փաստը։ Իսկ այդ փաստաթղթերն էլ այդ ծավալով առնվազն 5 օր առաջ մեզ չի ուղարկվել, նաև սա է ուզում տեղեկացնել։ Մյուսը, բարձր դատարան չեն քննարկվել եւ քվեարկության չեն դրվել Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցության միջնորդությունները։ Մենք մեր դիմումի տեքստում նշել ենք 5 միջնորդություն։ Առ այսօր մենք չունենք այդ առումով որևէ որոշում։ Մինչդեռ մենք արձանագրել ենք, որ Սահմանադրական դատարանը աշխատակարգային որոշումներով անդրադարձել է այլ դիմողների միջնորդություններին։ Մեր միջնորդությունները անտեսվել են։ Ես ուղղակի այս մասով ուզում եմ արձանագրել նաև այն կարևոր փաստը, որ այդ միջնորդություններն ուղղված էին պետական մարմիններից որոշակի տեղեկություններ պահանջելուն եւ հատուկ էինք դիմումի հետ ներկայացրել, որպեսզի այդ ժամանակը տնտեսենք։ Արդեն 6 օր է անցել, բայց մենք Սահմանադրական դատարանի դիրքորոշումը այդ մասով չունենք։ Մյուսը, բարձր դատարան բացարկի հետ կապված ես կցանկանայի նախ նշել, որ պարոն Վայե Գրիգորյանի մասնագիտական որակների մասով որևէ կասկած չունեմ եւ ավելին մենք պարոն Գրիգորյանի հետ մեր անձնական տարաձայնությունները մինչեւ Սահմանադրական դատարանի դատավոր կարգավիճակ ստանալը լուծել ենք, այդ մասով որևէ խնդիր չկա եւ բացարկի հարցը, այդ միջնորդությունը ներկայացվել էր զուտ դատավարական շահով պայմանավորված, հաշվի առնելով, որ այդ խնդիրը բոլոր դեպքերում կար եւ մենք ցանկանայինք լսել Սահմանադրական դատարանի դիրքորոշումը։ Այս մասով ուզում եմ արձանագրել, որ մեր միջնորդությունը չքննարկվեց այն պայմաններում, երբ Սահմանադրական դատարանի աշխատակարգի 122-րդ կետի համաձայն միջնորդությունը անհապաղ դրվում է քվեարկության։ Ես ուղղակի ուզում եմ արձանագրել, որ անկախ որևէ մոտեցումից, եթե կողմը ունի Սահմանադրական դատարանի մասին օրենքով միջնորդություն ներկայացնելու իրավունք, ապա լեգիտիմ ակնկալիք ունի այդ միջնորդության վերաբերյալ Սահմանադրական դատարանի մերժելու կամ բավարարելու մասին վերաբերմունքը ստանալու։ Առավել եւս, որ այդ միջնորդությունը
ներկայացվելիս կողմը չէր չարաշահել իր դատավարական իրավունքը, ավելին հստակ մատնանշել էր, որ այդ միջնորդությունը ծնվել էր քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը երրորդ անձ ճանաչելու փաստով պայմանավորված եւ հղում էր կատարվել Սահմանադրական դատարանի մասին օրենքի 16-րդ հոդվածին, որը դատավարության մասնակցի հետ է կապում այդ անհնարինությունը։ Այսինքն դիումի ներկայացման փուլում մենք չենք կարող այդ հարցը բարձրացնել։ Եվ ինչևէ, մենք ուղղակի ուզում ենք արձանագրել, որ չենք ստացել որոշում մեր միջնորդությունը մերժելու մասին։ Դա կբավարարեր մեզ այն առումով, որ հասկանանք, որ այդ հարցը այլևս փակ է։ Մյուս արձանագրումը բարձր դատարան պետք է նաև տեղեկացնեմ, որ երեք երբ քննարկվում էր Արմեն Սարգսյանին վկայարավիրելու հարցը, մեր կողմը իր դիրքորոշումը ներկայացնելուց բացի նաև միջնորդել էր այդ հարցով, որը նույնպես չի քննարկվել Սահմանադրական դատարանի կողմից։ Այսինքն ես ինքս իմ ելույթում նշեցի, որ ես ինքս էլ միջնորդում եմ որպես վկայարավիրել Արմեն Սարգսյանին։ Հուսամ, որ միջնորդությունների անտեսումը զուտ կապված չէ մեր դիմող կողմի կարգավիճակի հետ։ Մյուսը, բարձր դատարան մենք հանձնաժողովի, ես պայմանական կրճատ կնշեմ հանձնաժողովի թիվ 183 որոշման հետ կապված ներկայացրեցինք միջնորդություն, որը Սահմանադրական դատարանի կողմից մերժվեց։ Այս մասով ինչու եմ այս հարցի հետ կապված ուզում եմ դիրքորոշումը ներկայացնել, որովհետև սա կարևորում եմ եւ կարծում եմ սա նույնպես կապ ունի գործի լուծման համար։ Տեսեք, ընտրական օրենսգիրքը 75 հոդվածի 7-րդ մասը հստակ սահմանում է, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը քվեարկության օրվանից հետո 7-րդ օրը հիմք ընդունելով այսինչը եւ այնինչը թվարկված է ինչը ամփոփում է ընտրության արդյունքները եւ ընդունում որոշում ընտրությունների արդյունքների վերաբերյալ։ Այստեղ եթե եւ շահկապով ենք հաշվի առնում այս տեքստը, ստացվում է, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է ամփոփեր եւ որոշում կայացներ։ Ընդ որում, թիվ 183 որոշման մեջ հենց եզրափակիչ մասում նշված է, որ այդ որոշումն ընդունվում է 75 հոդվածի 7-րդ մասի համաձայն։ Հիմա 95 հոդվածը ընտրական օրենսգրքի սահմանում է, որ 75-րդ հոդվածով սահմանված կարգով կրկնում է, ամփոփում է ընտրությունների արդյունքները եւ ընդունում է հետեւյալ որոշումները։ Եվ թվարկվում է այստեղ ուղղակի որոշումների տեսակները, օրինակ ազգային ժողով ընտրվելու եւ մանդատների բաշխման եւ այլն։ Հիմա հարց է ծագում, այս երկու նորմերում խոսքը գնում է մեկ որոշում կայացնելու մասին, թե տարբեր որոշումներ։ Այս երկու նորմերում օրենսդիրը ասում է ամփոփում է ընտրությունների արդյունքները եւ ընդունում է որոշում։ Մեր կարծիքով խոսքը գնում է մեկ որոշման մասին։ Նախորդ նիստի ժամանակ տեսակետ հնչեց, որ Սահմանադրական դատարանը Կենտրոնական ընտրական հանձնաժողովի մեկ որոշում է ընդունում քննության, որոշման վիճակման պահանջ։ Բարձր դատարան, ես իհարկե չեմ պատկերացնում, եթե օրինակ հարգարժան հանձնաժողովը ընդուներ 3 որոշում, ավելացներ եւ օրինակ 185 որոշումը, որով օրինակ մանդատների բաշխման հարցը առանձին այդ որոշումով կարգավորեր։ Ստացվեր ընտրությունների արդյունքների ամփոփում, ազգային ժողով ընտրվելու մասին որոշում եւ մանդատների բաշխման մասին որոշում։ Հիմա ինչ պետք է անենք մենք։ Այսինքն պետք է բողոքարկենք միայն վերջի որոշումը մանդատներ բաշխելու մասին։ Մենք կարծում ենք, որ այսպես արհեստական պետական մարմնին այսպիսի հնարավորություն ընձեռելով, որ ինքը կամայականորեն, արհեստականորեն բաժանի տարբեր որոշումների եւ դրանով այդ որոշումը հանի սահմանադրական վերահսկողությունից թույլատրելի չէ։ Իհարկե փոքր չափով մեզ գոտեպնդում է այն հանգամանքը, որ Սահմանադրական դատարանի դատավորները նշեցին, որ դա չի կաշկանդելու Սահմանադրական դատարանին, նաև այդ հարցը ուսումնասիրման առարկա դարձնել, բայց այստեղ ես իրավական խնդրին եմ ուշադրություն ցանկանում դարձնել այն առումով, որ նույն ընտրական օրենսգիրքը հստակ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումների բողոքարկման կարգ է նախատեսում եւ ասում է, ընտրությունների արդյունքների
արդյունքներով ընդունված որոշումը Սահմանադրական դատարան է բողոքարկվում, իսկ մյուս որոշումները վարչական դատարան։ Հիմա եթե մենք ղեկավարվենք Սահմանադրական դատարանի նախորդ նիստով դրսևորված տրամաբանությամբ, ստացվում է, որ մենք իրավունք ունենք թիվ 183A որոշումը վիճարկել վարչական դատարանում, որովհետև դա չի համարվում այս դատարանի քննարկման առարկա։ Եվ պատկերացրեք, ես եթե վիճարկե եւ այսօր այստեղ բերեի վարչական դատարանի վճիռ, որտեղ որ կասվեր, որ ընտրությունների արդյունքների վրա ազդեցություն է ունեցել այդ խախտումները։ Հələ ինչ պետք է աներ Սահմանադրական դատարանը։ Հատուկ եմ այս հարցը բարձրացնում, որովհետև ես կարծում եմ, որ որևէ պետական մարմին չի կարող իր գործողությունների արդյունքում դուրս գալ ձեր վերահսկողության տիրույթից։ Ես ուղղակի այս մասով կրկին պնդելով մեր փաստարկները, խնդրեի նաև ուշադրություն դարձնել այս փաստին եւ եթե հնարավոր այս հարցով մեկ ընդմիշտ իրավական դիրքորոշում ձևավորել, ապագայում նմանատիպ խնդիրներ կամ արհեստական բարդություններ չլինելու համար։ Մյուսը, բարձր դատարան ես ժամանակի նաև սղությունը հաշվի առնելով կփորձեմ ավելի հակիրճ ներկայացնել մեր տեսակետը։ Նախ ուզում եմ նշել, որ ընտրությունները անցել են գերլարված մթնոլորտում բոլոր կողմերից։ Ինչպես ասում են, բարձր աղմուկը խլացնում է ճշմարտության ձայնը։ Եվ այստեղ մենք հատկապես կարևորում ենք երկու փաստարկ։ Առաջինը դա բռնության կոչեր եւ հոգեբանական հարկադրանք։ Ինչու ենք այս փաստը կարևորում։ Բարձր դատարան, ինչպես արդեն նախորդ դիումատուն ներկայացրեց իր դիմից որոշ փաստեր եւ բնական է, որ ուզենք թե չուզենք, մենք որոշ փաստեր այստեղ կրկնելու ենք, ես կփորձեմ այդ առումով հղումներ կատարել եւ շատ չծավալվել։ Նախընտրական քարոզչության ժամանակ մեր կուսակցությունը զբաղված էր իր քարոզչությամբ եւ արձանագրեց, որ Նիկոլ Փաշինյանը բազմիցս օգտագործում է տարբեր արտահայտություններ, որոնք կարող էին ընկալվել որպես բռնության կոչեր։ Օրինակ, դրանց սաղին բռնելու եմ շինեմ եւ այլն։ Հիմա ինչ արեցինք մենք ստիպված տեսնելով, որ այս վիճակն է եւ այս մթնոլորտը գնալով շիկանում է եւ գիտակցված ընտրությունը փոխարինվում է զգացմունքային ընտրությանը, մենք ինքներս փորձեցինք այս խնդիրը բերել իրավական դաշտ։ Եվ առաջի բանը, որ փորձեցինք կատարել, դա դիմել կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Մենք դիմեցինք կենտրոնական ընտրական հանձնաժողովին եւ հանձնաժողովը քննության առնելով մեր դիմումը որոշեց մերժել այն պատճառաբանությամբ, ես ըստ էության եմ պատճառաբանությունը բերում, որ հանձնաժողովը չունի իրավասություն այդ նախընտրական քարոզչության այդ կարգին միջամտել։ Նա գրաքննություն չի անելու թեկնածուների խոսքերը։ Եվ բնական է այդ օրվանից սկսած, ուրեմն 13-ին է մերժել զարթոնքի դիմումը, ու տեսեք հենց 13-ին Նիկոլ Փաշինյանը սկսել է շարունակել նույն հռետորաբանությունը։ Ընտրություններից հետո այս պողպատե մանդատով գալու ենք ձեր ետևից, Աֆշարի այս հրապարակում անձամբ ասֆալտին են պարկեսնելու, հետո դա 14-ին, հունիսի 15-ին կկտրենք Սյունիքի մնացած Հայաստանին հարկադրելու փորձանող ամեն մի ձեռք, բոլոր լիազորում եմ տեղում պողպատե մանդատներ տավորել ստահակներին եւ այլն։ Եվ վկայակոչեցինք անկախ պետությունների համագործակցության մասնակից պետություններում ժողովրդավարական ընտրությունների, ընտրական իրավունքների եւ ազատությունների չափանիշների մասին կոնվենցիայի աշխարհի խոսքի մեջ այդ վկայակոչը որպես պատահական կոնվենցիա։ 8-րդ հոդված։ Ես բարձր դատարան ուտեցեմ այդ հոդվածից երկու մաս։ Երրորդ մասն է հանրացան։ Տեխնացում, քաղաքական կուսակցությունը եւ ընտրական գործընթացի մյուս մասնակիցները պատասխանատվություն են կրում հասարակության եւ պետության առջեւ
Սահմանադրությանը եւ օրենքին համապատասխան ոչ մի տեխնացու, ոչ մի քաղաքական կուսակցություն, ոչ մի այլ հասարակական միավորում կամ բազմակերպություն իրավունք չունի օգտագործելու հոգեբանական, ֆիզիկական, քրոնական հարկադրանքի մեթոդներ կամ բռնության կոչեր, բռնության կիրառման սպառնալիքներ կամ ցանկացած այլ տեսակի հարկադրանք։ Վարչական դատարանում դատաքննության ժամանակ, նաև հարցի պատասխանի արդյունքում մենք ի վերջո հասանք նրան, որ արձանագրվեց, որ սա ընտրության ազատ ընտրության սկզբունքին է վերաբերում, իսկ այս սկզբունքը կիրառելի է ընտրական օրենսգրքի ցանկացած փուլում։ Այսինքն որևէ ինստիտուտում ընտրական օրենսգրքի, ընտրական իրավունքի սկզբունքը կիրառելի է։ Եվ այս դեպքում վարչական դատարանն էլ, բարձր դատարան, ես մեջբերեմ դատարանի խոսքերը, վարչական դատարանը իհարկե մերժել է մեր հայցը, սակայն վարչական դատարանը մերժել այն հիմքով, որ այս փուլում մենք չենք կարողացել ապացուցել, որ ազդեցություն է եղել ընտրության կազդի սա ընտրությունների արդյունքների վրա։ Այդ հիմքով է մերժել վարչական դատարանը։ Բայց վարչական դատարանը մեր կողմից վկայակոչած փաստերը հաստատված է համարել եւ վարչական դատարանը նաեւ նշել է, որ դա կարող են կալվել որպես բռնության գործ, ես հիմա մեջբերում եմ։ Դատարանն արձանագրում է, որ ընտրություններին մասնակցող կուսակցության կամ տեխնացուի կողմից նախընտրական քարոզչության ընթացքում ցանկացած կոնտեքստով անձնավորված կամ անորոշ թվով անձանց ուղղված որոշակի կամ անորոշ ձևակերպմամբ վերը շարադրված մտքերը պարունակող արտահայտություններն օբյեկտիվորեն եւ ողջամտորեն կարող են ընկալվել որպես բռնության կիրառման սպառնալիք։ Հետևաբար, սույն վարչական գործով հայցվորի փաստարկներն առայն, որ երրորդ անձ քաղաքացիական պայմանագիր կուսակցության տեխնացու Նիկոլ Փաշինյանի կողմից վեր նշված տեսաձայնագրություններում հնչեցված արտահայտություններն օբյեկտիվորեն եւ ողջամտորեն կարող են ընկալվել որպես բռնության կիրառման սպառնալիքներ, հիմնավոր են։ Ուստի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ընտրական օրենսգրքի 19 հոդվածի 7-րդ մասով սահմանված գործիքակազմի կիրառման տեսանկյունից առաջադրված նախապայմանը նախընտրական քարոզչության սահմանված կարգի խախտումը սույն դեպքում առկա է։ Բարձր դատարան, ես ուզում եմ հիշել նաև 2017 թվականի սահմանադրական գործը ՀԺԿ կոնգրես կարծեմ, պարոն Վահե Գրիգորյանն էլ այստեղ էր ներկայացնում դիմատուի շահերը, այդ գործով սահմանադրական դատարանը այսպիսի դիրքորոշում էր ներկայացրել, ես մոտավորապես եմ ներկայացնում, որ որոշ խախտումներ չէին ամրագրվել վարչական դատարանի վճիռներով։ Հիմա ձեզ մենք ներկայացնում ենք վարչական դատարանի վճիռներով ամրագրված հստակ խախտումներ, որոնք մեր կարծիքով մեծ դեր ունեն։ Հիմա ինչ տեղ ունեցավ այս ամենից հետո։ Մենք դիմեցինք կրկին կենտրոնական ընտրական հանձնաժողովին, խնդրեցինք ընտրական օրենսգրքի հիշյալ նորմի գործիքակազմը կիրառել։ Այս դիմումն էլ մերժվեց, դիմեցինք վարչական դատարան եւ վարչական դատարանը 25/06/2021 թվականի վճռով, իհարկե արդեն ընտրություններից հետո զարթոնքի հայցը բավարարել էր եւ վճռի եզրափակիչ մասից եմ մեջբերում ոչ իրավաչափ է ճանաչել կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից վարչական դատարանի թիվ ՎԴ 68610521 գործով 17/06/2021 թվականի կայացած վճռով հաստատված քաղաքացիական պայմանագիր կուսակցության падգամավորի տեխնացու Նիկոլ Փաշինյանի խախտումների առնչությամբ ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքի 19 հոդվածի 7-րդ մասով նախատեսված գործիքակազմը չկիրառել անգործությունը։ Բարձր դատարան, վարչական դատարանի վճիռներով մենք ունենք հետևյալ երկու կարևորագույն փաստերը, եւ այստեղ մեկ մեջբերում էլ անեմ, պետք է նշեմ, որ մենք նույնպես հայցադիմի մեջ մեջբերումներ ենք արել Նիկոլ Փաշինյանի խոսքերի այն հատվածները, որոնք մեզ անհանգստացրել էին եւ որոնք վիճառույց ենք համարել, բայց վարչական դատարանում քաղաքացիական պայմանագիր կուսակցության, որը երրորդ անձ էր ներգրաված, պահանջով, այսինքն այդ տեսանյութերը հետազոտվել են այն ծավալով ավելի մեծ ծավալով եւ այսքանից հետո էլ վարչական դատարանը հստակ վճռի մեջ այդ օրերը արձանագրելով նշել է, որ շարունակական խախտումներ են տեղի ունեցել։
Հիմա ինչով կարող էր սա ազդել։ Խոսենք սրա մասին։ Բարձր դատարան մենք լավ գիտենք, որ ամենակարևոր սկզբունքը այստեղ դա ազատ ընտրությունների սկզբունքն է։ Այսինքն ընտրությունը պետք է լինի ազատ, առանց վախի մթնոլորտի։ Ինչ է եղել նախկինում, դա նախկինի պատմությունն է, մենք խոսում ենք ներկայի մասին։ Հիմա վարչապետի պաշտոն զբաղեցնող անձը, որը ապացուցել է հանրությանը, որ տեղն եղած ժամանակ կարողանում է անել այնպիսի քայլեր, ինչպիսիք են, օրինակ դատարանների շենքերը շրջափակել, վենդետա բառից բուն իմաստով կոշտ հայտարարություններ, մենք շատ առիթներ ունեցել ենք տեսնելու եւ նաեւ քննադատելու որպես իրավաբանների մասնագիտական համայնք եւ մասնավոր իրավաբաններ այդ առիթներն ունեցել ենք։ Եվ հիմա նույն անձը հստակ կոշտ տերմիններ է օգտագործում, ահաբեկող տերմիններ է օգտագործում։ Լավ, ինչ կարող է դա առաջացնել։ Ես այստեղ մեր դիմում մեջ փորձել եմ այդ հարցին անդրադառնալ նաեւ Ռաբաթի գիտաժողովում ընդունված գործողությունների ծրագրում սահմանված չափանիշներով, որը իհարկե վերաբերում է քրեական որակմանը, ատելության խոսքի քրեական որակմանը, բայց զուտ իհարկե այստեղ ավելի նվազ ստանդարտների հետ են գործ ունենալու, բայց ուղղակի մեջ բերել եմ, որպեսզի փորձենք այդ չափանիշներով էլ դիտարկել այդ խոսքի ազդեցության հնարավորությունը եւ շրջանակը։ Այդ չափանիշներից մեկը համատեքստն է։ Համատեքստը մեծ նշանակություն ունի առանձին արտահայտությունների, թիրախավորված խմբերի դեմ խտրականության, թշնամանքի կամ բռնության հրահրման հավանականությունը գնահատելու համար։ Երկրորդ կարևոր չափանիշը դա խոսքը արտահայտողն է։ Պետք է հաշվի առնել հասարակության մեջ խոսքը արտահայտողի կարգավիճակը կամ դիրքը։ Հատկապես այն լսարանի նկատմամբ անձի կամ կազմակերպության դիրքում ուղղված է տվյալ խոսքը։ Բարձր դատարան այս խոսքը արտաբերում է վարչապետի լիազորություն իրականացնող անձը, որը դրանից առաջ նաև իր մոտ է հրավիրել ԱԱԾ ղեկավարին եւ ոստիկանապետին եւ ցուցումներ է տվել կոնկրետ իրավապահ գործունեության հետ կապված եւ ավելին հանդիսանում է այդ կառույցների վերադաս մարմինը ԱԱԾ եւ ոստիկանության եւ այս պայմաններում նրա ռադեն լինելու, շինելու եմ, չգիտեմ ինչ այդ տիպի բառերով բարձր դատարան։ Բնական է, որ առնվազն մեր կարծիքով հանրային ծառայողների համար այս հաղորդագրությունը չէր կարող անտարբեր թողնել նրանց։ Եվ մենք պատահական չի, որ նաև սահմանադրական դատարանին միջնորդություն ենք ներկայացրել հանրային ծառայողների թվաքանակը պարզելու, այդ 5 միջնորդություններից մեկը դա էր։ Մեզ համար հետաքրքիր այդ առաջին թիրախային խումբը, ինչ քանակի մարդիկ են։ Որովհետև հանրային ծառայողը բարձր դատարան, եթե գիտի, որ կարող է հանկարծ իմանալ ինքը օրինակ չի քվեարկել Նիկոլ Փաշինյանին, քվեարկել է որևէ մեկին, ում ուղղված էր այդ խոսքը, մենք կարող ենք խնդիր ունենալ, որ այդ անձը վախից գնացել եւ այլ ընտրություն է կատարել։ Այսինքն ազատ կամքի վրա ազդող այդ խոսքը հենց սա է։ Եվ մենք այսօր էլ բարձր դատարան եւ մամուլին հետևելով տեսնում ենք, որ այս պահին էլ մարդիկ են կալանավորվում, համայնքի ղեկավարներ, եւ այս պահին էլ տեսնում ենք, որ այդ մուրճի հետևանքները սկսում են գործել։ Մյուսը դիտավորությունն է, երրորդ չափանիշը, քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների մասին միջազգային դաշնագրի 20-րդ հոդվածն էլ ենթադրում է դիտավորություն, 4 չափանիշը բովանդակություն եւ ձև, խոսքի բովանդակությունը միեդի ուսումնասիրության կենտրոնական տարրերից է։ Եվ այս վերլուծությունը կարող է ներառել թե ինչ աստիճանի սադրիչ եւ ուղղակի է խոսքը, դրա ձևը, ոճը, բերված պնդումների բնույթը կամ այդ պնդումների միջև հավասարակշռությունը։ Երբ կենտրոնական ընտրական հանձնաժողովում ես քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցին հարց տվեցի, ինքը փորձեց պարզաբանել, որ այդ խոսքերը ուղղված են եղել ոչ թե անորոշ անձանց անորոշ շրջանակին, այլ այն
իրավախախտներին, որոնք օրենք խախտեն, եւ դա պատասխանատվության բերելու կոչ է եղել։ Եվ բնական է, որ հաջորդ հարցը տվեց, լավ, շինելու եմ այդ արտահայտությունը, այդ պատասխանատվության որ միջոցներից է, այսինքն ինչպես կարող է մարդը չեզոք դիտորդի մոտ դա անկալվել, որ սա պատասխանատվության մասին է, այստեղ պատասխանատվության մասն է խոսքը գնում։ Բարձր դատարան, այստեղ շատ կարևոր է, եթե ես կենցաղային մի օրինակ բերեմ այս առումով, եթե մի թաղամասում մի ոստիկան օրինակ, բարձրաստիճան ոստիկան, մեքենայից հարևանի տղան, եթե ինչ-որ վնասում է մեկ, եւ ինքն է դատաստան տեսնում, օրինակ ինքն է կանչում, ապտակում այդ տղային, չգիտեմ, ձեռքից վերցնում է դրամապանակը, ծեծում է, նվաստացնում եւ ճանապարհում։ Ասում է, այսպես դատաստան եմ տեսնելու այս իրավախախտների հետ։ Պարզի, որ հարևանները վախենալու են այդ մարդուց։ Հարևանների մոտ դա վախ է առաջացնելու, որովհետեւ իրավական պետությունում նման գործողություններ ոչ թե կարող է անել վարչապետը, այլ դատարանը, այլ իրավապահ մարմինները։ Եթե մենք գործ ունենք իրավախախտ վարքագծի հետ, ապա դրա համար մենք ունենք նաև համապատասխան մարմիններ։ Ինքնադատաստանը հարց չի լուծում։ Հակառակը իրավական պետությունում չի կարող լինել ինքնադատաստան։ Եվ սա է, որ մեր կարծիքով շատ մեծ ազդեցություն է գործել հասարակության վրա եւ առաջի հերթին հանրային ծառայողների վրա։ Մյուս չափանիշը դատելիության խոսքի աստիճանն է, հավանականությունը, ես այստեղ կփորձեմ կրճատել իմ ելույթը, ի վերջո ընդհանուր առմամբ դրա մասին ասեցի, եւ բարձր դատարան համառոտ նաեւ անդրադառնամ վարչական ռեսուրսին, տեսեք, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ այսինչ օրը լինելու է ընտրություն, ընդ որում եւ ինքը չէ այդ օրը որոշելու պատասխանատու պաշտոնյան, եւ այդ օրը բնականաբար լինում է ընտրություն։ Ինչևէ, մենք հնարավորություն չունենք հանրապետության նախագահին այստեղ լսելու եւ մեր հարցերը ուղղելու, բայց այստեղ վարչական ռեսուրսի կիրառման տեսակետից կարծում եմ էական նշանակություն ունի, թե երբ է Նիկոլ Փաշինյանը սկսել իր քարոզչությունը։ Ճիշտ է, որևէ նորմով չկա արգելք, որ նախընտրական քարոզություն հայտարարված այդ ժամանակից դուրս քարոզչություն վարչապետի լիազորություններ իրականացնող Նիկոլ Փաշինյանը ծառայական հանդիպումներ է ունեցել մարզերում, որը փաստացի քարոզչություն է եղել եւ այստեղ օգտագործել է հենց վարչական ռեսուրսը։ Այսինքն նա գնացել է մարզերում հանդիպումների որպես վարչապետի պաշտոնակատար, հանդիպել է քաղաքացիների հետ հենց բակերում եւ ակնհայտ էր, որ տեքստերից էլ, բովանդակությունից էլ պարզ երևում էր, որ այստեղ նա սկսել է իրականացնել քարոզչություն։ Եվ բնական է, որ այս առումով մեծ առավելություն է ձեռք բերել մյուս բոլոր կուսակցությունների նկատմամբ, առավել եւս նոր սկսող կուսակցությունների, որոնց համար բնականաբար այս մրցավազքում շատ կարևոր էր, որ գոնե հավասար պայմաններ ստեղծվեն։ Այսքանը բարձր դատարան ես փորձեցի համառոտ ներկայացնել, մեր դիմումը ամբողջությամբ պնդում ենք եւ խնդրում ենք բարձր դատարանից, որպեսզի ազգային ժողովի ընտրությունների արդյունքներով ընդունված Կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2706/2021 թվականի 184-ա որոշում եւ ընտրությունների արդյունքները ճանաչվեն անվավեր։ Մեր կարծիքով այս խախտումները բավարար են, որպեսզի անվավեր ճանաչվի։ Այսքանը։